Այսօր հունվարի 20-ն է և ես ստացել եմ այս փաթեթները։ Այս մի հատ տեխնիկական խնդիրների պատճառով արդեն բացել է, այսինքն զապսը լավ չէր գնում, այսինքն որ վերանկարում ենք նրանց, այս դրանք դեռ փակ են, եկել է շոպինի միջոցով, տակ, իսկ սենց կարճոթև վերնաշապիկը, մայկը է։ Սիրուն որակյալ տպով էլի սենց ասեմ, չգիտեմ ես ինչ բրենդա, ինչ է, ինչի սենց, ինչքան գիտեմ էլ չապն ասա, ես ուսկը սենց բուլտերիերի նկարով, սա տնել գով, սիլկաները կգցեմ, կնայք հետո, բացեմ սա, տակ, այսպեսի Adidas օծանելիք, ինչ ասեմ, ասես գնացել, չգիտեմ, դե հոտերը չեմ կարող փոխանցել վիդեոյի միջոցով, լավ ըտվում էլի, ցիտրուսային ինչ-որ մեկը, տակ, սա դանանք ինգում, հաղագին սենց կատալոգ բան են դրել, ասենք ենց հետաքրքիր էլ չի, սանք նույն են, սենց հենց Մուստանգը, այդ ինչքան տեմ Adidas-ը արտադրում, կները շատ հարմար են, այժամ են, որ սիլկաները կցեմ, կմտնեք նայք, որը ինչքին էր, սա դեր երիթը չբացեմ, դե մեջը ենդի ես տիպի ինչ-որ տարայով այլի, ինչ ճուրիս ձեր կտնականաբար, այսքանը, շնորհակալություն դիտման համար, ստեսություն ձեզ։